Ողջույն, շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Տաղավարում ինձ հետ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանն է։ Բարի օր։ Պարոն Մելքոնյան, մեր զրույցը սկսենք օրերս տեղեկություն տարածված, որ մեր զինծառայողներից մեկը մոլորվել էր եւ այլն, այնուհետև նրան վերադարձրեցին։ Եվ հաջորդ օրը տեղեկություն տարածված, որ ռուսական կողմը ադրբեջանցիների հետ պայմանավորվածությամբ ադրբեջանի կողմից վերահսկող տարածքի անցել, որպեսզի որոնի մեր մոլորված զինծառայողին, այնուհետև ադրբեջանը կրակել է ռուսների ուղղությամբ, նրանցից երկուսը ընդհանուր վիրավորում են ստացել եւ այլն։ Ադրբեջանը կրակում է ռուս զինվորների վրա, Ռուսաստանը չի դատապարտում։ Նախ սկսենք նայած թե ինչի ներուղված այս կրակոցը, սա մեկ, եւ երկրորդը, ինչու ռուսական կողմից չկա որևէ արձագանք, այլ հակառակը, մենք Լավրովի վերջերս Միրզոյանի հետ հանդիպումը Ստոասուլիսի ժամանակ, նախորդին Զախարովայի ասուլիսի ժամանակ այսպես փոխհրաձգություններ էին Հայաստանի ուղղությամբ։ Ուրեմն հիմնականում այդ, որ ասում եք, կրակոցներ են եղել, կրակոցներ միշտ եղել են ու կլինեն, բայց ոչ ռուսական զորքի վրա, որտեղ նախորդ իրենք իրանց բոլոր արձակումների ժամանակ զգուշացրել են ռուսական զորքին, որ դուրս եկեք այդտեղից, ասենք տվյալ հատվածում կրակոցներ են լինելու կամ էսկալացիա է լինելու։ Բոլոր։ Բոլոր։ Ես կարամ ավելի առաջ գնամ, ասում եք, ինչու չարձագանքեցին։ Նախ իրանց պետական շահն է թելադրում իրանց, որ չարձագանքեն, քանի որ իրենք համարում են Ադրբեջանին իրենց դաշնակիցը, ամենա մոտիկ եւ հավատարիմ դաշնակիցը։ Իսկ ցենչանելու, որ իրանք ոչ մի բան չարձագանքեցին, մենք ուրեմն հիշենք, երբ որ Ռուսաստանի դեսպանին Թուրքիայում սպանեցին եւ նորից ոչ մի բան այնպես արձագանքներ չստացվեցին, ռուսական ինքնաթիռը, երբ որ կործանից չխփեցին Սիրիայում, այդ ժամանակ մի արձագանք եղավ մի թեթև, որին հաջորդ, այսինքն արձանգանքը լոլիկի պայմանագրով եղավ, որ լոլիկ չներկրեն, դրանով բավարարվեցին։ Նաև Ադրբեջանում Նախճվանի հատվածում, երբ որ ուղղաթիռը խոցվեց, նորից դրեցին, ոչ մի բան չարեցին։ Ու նաև այս զինվորի հետ կապնված, եթե ինքնաթիռ կործանողին ոչ մի բան չեն ասում, դեսպանին սպանողին ոչ մի բան չեն ասում, չեն արձագանքում, մնում է երկու զինվոր վիրավորել իրանց համար, ինչ դա չնչի բանա, եւ չեն ուզենա իրանց հարաբերությունները ինչ որ ձեւով պատասխանեն Ադրբեջանի հետ։ Դուք ասում եք, որ ադրբեջանական կողմը բոլոր կրակոցների եւ էսկալացիաների ժամանակ ռուսական կողմին տեղեկացնում է, որպես նրանք այնտեղից դուրս գան։ Այսինքն ռուսական կողմը նախորդ տեղեկանում է, որ Ադրբեջանը, օրինակ, սեպտեմբերին 13-ին պատրաստվում է Հայաստանի դեմ հարձակման եւ այնտեղից դուրս է բերում իր ներկայությունը ռազմական։ Այո։ Սեպտեմբերի 13-ին ռուսական հենակետները, որ կային, 4 ժամ, կարողա 4-5 ժամ առաջ ռուսական զորքը դուրս եկավ իրանց հենակետերից, որի պատճառը նաև եղավ, որ այդտեղ միջանցք բացվեց, որ իրենց ադրբեջանական զորքը առաջ եկավ, իսկ ռուսական զորքը արդեն ոչ այդտեղ կար, ոչ էլ Գեղարքունիքի, ասենք, հատվածում, որտեղ որ նորից էսկալացիա եղավ, իրենք այնտեղից էլ թողեցին դուրս եկան։ Այսինքն ռուսական զորքը տեղյակ էր, որ էսկալացիա է լինելու, եթե տեղյակ չլիներ, ինչու էր դուրս գալիս 4 ժամ առաջ էսկալացիայից։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ իրենք իսկական դաշնակիցներ են, ունեն իրենց այդ պայմանագրեր, եւ հիմի ասենք, եթե լսում ենք մենք ռուսական մեդիան, այնտեղ մեզ ոչ թե համարում են դաշնակիցներ, այլ մեզ համարում են թշնամիներ։ Դուրս է գալիս, որ իրանց բարեկամների հետ իրենք լավ հարաբերությունների մեջ են, բայց մեր հարաբերությունները քանի գնում սառում է ռուս-հայկական հարաբերությունները։
Da, իրենցից է կախված, որովհետև իրենք հասցրեցին դրան. Իրենք ռուսական կողմը ասում է Եվրամիությունն է ռուսական կողմը, երբ որ տեղի ունեցավ 44 օրյա պատերազմը, այդ վաղ Եվրամիություն չկար, Եվրամիությունը մենակ խոսում էր հայտարարություններ անում, նույնը անում էր Ռուսաստանը, ասում էր, որ ասենք բանը Արցախը դա Հայաստանի տարածք չի, դա այդպես էր համարում, դրա համար մենք չենք կարող միջամտել. Իսկ երբ որ արդեն Հայաստանի դեմ էսկալացիա սկսվեց, արդեն այդ ժամանակ էլ դեռ եվրոպացիները չկային, Եվրոխորհուրդը չկար. Խոսքը 21 թվականի մայիսի դեպքերը, որ ռուսներն էին իրադրության տերը, բոլոր տեղերում իրանք են եղել տերը. Մենք մեր հույսը դրել էինք իրանց վրա, որ իրանք մեր անվտանգությունը կպահպանեն, բայց փաստորեն իրանք մեր անվտանգությունը չպահպանեցին. Ու այսպես թի-թի զորերը տալով եկավ. Մայիսի 11-ի դեպքերին, երբ որ արդեն ռուսները մտան մեր տարածքը, Սև լճի տարածքը, ռուսները ինչ ասեցին? Ասեցին, որ սահմանագծում, սահմանազատում չի եղել, մենք չգիտենք այդի ում տարածքը, Հայաստանն է, թե չէ։ Երբ որ նրանք նորից մտան Ջերմուկի տարածք, արդեն Ջերմուկի հիմի բարձունքներին կայլած են, էլի իրանք չգիտեն դա ում տարածքն է։ Վաղը, եթե իրանք մտնեն Ջերմուկ քաղաք, էլի իրանք չեն իմանա, որ ասենք էտի հայկական տարածք է, թե չէ։ Այսինքն իրանք համագործակցած ադրբեջանցիների հետ Հայաստանը սարքել են մանրադրամ ու կամաց-կամաց հանձնելով կգնան, եթե մենք չդիմենք միջազգային կառույցներին։ Հիմի մենք դիմել ենք միջազգային կառույցներին և մեզ միջազգային կառույցները ուղարկել են այստեղ դիտորդական խումբ, որը չգիտեմ ինչի համար ոսկորա Ռուսաստանի կոկորդին, ինչի համար են իրանք վատ զգում։ Այս չգիտեք ինչի համար է ոսկոր։ Իհարկե գիտեմ։ Ինչի համար։ Ես հարցը իրանց եմ բանանում։ Երբ որ Հարավային Կովկասը ձեր տիրապետության տակ էր, դուք էիք այստեղ ձեր տիրականը, եւ պետք է ազնվորեն կատարեիք ձեր բոլոր պարտականությունները, ոչ մի բան չարեցիք։ Հիմի երբ որ արդեն դիտորդներն եկել են արևմտյան, նրանք վատ են զգում իրանց, որ դուրս են գալու Կովկասից։ Իրանք Կովկասից դուրս գալով, իրանք արդեն սահմաններ են ունենալու հյուսային Կովկասի ամբողջ ճակատով մեկ, Սև ծովից մինչև Կասպից ծով։ Այդ հատվածը, հյուսային Կովկասը, բոլորը բնակեցված են մուսուլմանական ազգերով, և դա իրանց համար շատ դաժանա լինելու հետո պայքարելը։ Իրանք շատ բան են կորցնելու։ Պարոն Մելքոնյան, այսինքն ռուսական անհանգստությունը, որ Եվրամիության քաղաքացիական դիտորդական երկարաժամկետ առաքելությամբ տեղակայմամբ արևմուտքը փորձում է Ռուսաստանին դուրս թողնել տարածաշրջանից, Հայաստանից, փաստորեն տեղին են։ Ռուսաստանի բաները, մտավախությունները, իհարկե մտավախությունները տեղին են, որովհետև իրենք դարերով Կովկասը, Հարավային Կովկասը տիրել են դարերով, այնուհետև սովետական միություն ստեղծելով, նույն կայսրությունն է, ոչ մի բան չի փոխվի, հիմի իրանք այդ կայսրությունը, կայսրության ծայրամասերը կամաց-կամաց կորցնում են։ Իրանք երբ որ հարձակվան Ուկրաինայի վրա, ուզում էին բոլորի աչքը վախեցնեին, թե ասենք մի չինասիական պետությունների, որոնք հիմի ՀԱՊԿ-ի անդամ են, թե մեր Հարավային Կովկասի, բայց չստացվեց իրանց մոտ Ուկրաինան կուլ տալ, դրա համար արդեն կամաց-կամաց իրենք զգում են, որ միջինասիան էլ արդեն միջինասիական պետությունները բոլորը պայմանագրեր ունեն և համագործակցում են Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ, Եվրոպայի հետ,
Իրանք հիմի այս գրգրվածությունը իրանց մոտ գալիս է դրանից, որ ոչ միայն իրանք Կովկասն են կորցնելու, իրանք կորցնելու են նաև Միջին Ասիան. Այդ մտավախությունները իրանք ունեն. Օրինակ Ղազախստանը ազատ Ամերիկայի հետ բանակցություն էր վարում, պայմանագրի իրականքում, առևտուրի հետ կապնված, ամեն ինչ հետ կապնված. Դա իրենց համար ցանկալի չի Ռուսաստանի համար. Եթե ինքը էսենց զորբայությունով չպայի, ոչ մի հանրապետություն, նախկին սովետական միության այդ հանրապետություն, ոչ ոք չի մնա իր հետ. Այդ թվում Հայաստանը? Այդ թվում Հայաստանը. Հայաստանը խնդիր դրել է արտաքին քաղաքականության վեկտորի փոփոխության? Ոչ, այդ խնդիրը չկա, բայց բոլոր դեպքերում մենք մեր անվտանգությունը պետք է տեսնենք որտեղ է մեր անվտանգությունը. Մենք հասկացանք, որ Ռուսաստանը մեր անվտանգության երաշխավորը չէ, որը մենք դարերով կապել էինք Ռուսաստանի հետ, բայց հիմա արդեն զգում ենք, որ այդ ինքը երաշխավոր չի, մեր անվտանգությունը ինքը չի երաշխավորում, նույնիսկ Լաչինի միջանցքով մենք կարանք բան անենք, որ տեսեք Լաչինի միջանցքը, երբ որ փակեցին, ես դա ասում եմ իմ կարծիքը, իրենք կարային նույն օրը բացեին, նույն օրը, բայց չբացեցին, միջև հիմի էլ ասում են այս վերջերում, որ Լավրովն ասես, թե ընդհանուր փաթեթով պետք է լուծենք միջանցքի հարցը, ընդհանուր փաթեթը նա է, որ իրենք Զանգեզուրը խոստացել են ադրբեջանցիներին, ու ահագին ժամանակ ասում էին, որ Հայաստանի իշխանություններն են բանավոր պայմանավորվել, որ Լաչինի միջանցքը պետք է Սյունիքի միջանցք բացվի, Լաչինի միջանցքի հետ հավասարազոր պայմաններ պետք է լինեն, բայց մենք լսեցինք, որ Ալիևը իր բերանով ասեց, որ նման պայմանավորվածություն չի եղել, ինքը նոր է այդ պայմանները առաջ քաշում, բայց մենք նաև պետք է հասկանանք, որ սա նորվա պատմություն չէ, 10-20 տարվա պատմություն ունի, սա Լավրովի պլանն է, որը Լավրովը մշակել է շատ շուտ, որպեսի Լավրովի պլանը հետևյալն է, իրենց զորքերը տեղակայվեն Լեռնային Ղարաբաղում, Սյունիքը հանձնվի ադրբեջանցիներին, իսկ Հայաստանը և Ղարաբաղի մնացյալ այս հատվածը Լաչինի միջանցքով միանա Հայաստանին և մտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Այս իրենց Լավրովի պլան բեն է եղել։ Առաջինը պետք է լիներ իրենց ինչ-որ կար, Շուշի հադրուտ, երկրորդ այս պլանով էլ արդեն հասկանալի է, որ իրանք անընդհատ խեղդում են մեզ, որ միջանցքը, Սյունիքի միջանցքը բացեք, Ինձ թվում է, եթե Պարսկաստանի կոշտ բաղումը չլներ, իրենք հիմի արդեն հրարել էին միջանցքի խնդիրը, որպեսի ադրբեջանցիները լուծեն։ Իրենք վախեցան հիմնականում Պարսկաստանից, որ Պարսկաստան ասեց Հայաստանի ցամանը իմ համար կարմիր գիծ է։ Եվ միջև հիմի էլ մնում է Իրանի համար կարմիր գիծ։ Դրա համար իրանք չեն կարողանում այդ խնդիրը լուծել արագորեն։ Պարոն Մելքոնյան, տեսեք, հանրության մոտ կա նաև օբյեկտիվ դժգոհություն կարմիր գիծ ասված իմաստով, հա, եթե օրինակ Իրանի համար կարմիր գիծ է մեր հարավային սահմանը դարպասը, մեզ համար ո՞րն է կարմիր գիծ, բոլոր այն պատկերը, որ դուք նկարագրեցիք, հա, հիմա, այդ չեմ կարծում, թե շատերի համար առանձնապես գաղտնիք է, այս դեպքում, այսքան այդ գործողությունները շատ խորը տրամաբանել պետք չէ, տեղավորվում են թշնամական գործելակերպի, մոտեցումի և վերաբերմունքի մեջ, ոչ դաշնակցային։ Ազգային ժողովը, խորհրդարանը չունի էստեղ անելիք, լսումներ կազմակերպելու նույն ՀԱՊԿ-ի վերաբերյալ, Ռուսաստանի հետ հարաբերությունների վերանայման վերաբերյալ, հազար ու մի ստրատեգիական պայմանագրերի, դրանք կլինեն երկաթուղային, գազային, էներգետիկ առհասարակ դրանց վերանայման, որովհետև մենք որքան շարունակենք, այսպես ասած,
մեր բոլոր ռազմավարական նշանակության օբյեկտների տերուտիրական համարել Ռուսաստանին, Ռուսաստանը շարունակելու է այդպես ագրեսիայից ագրեսիա իր զինվորներին, զինվորականներին հանել, որպեսզի Հայաստանից անընդհատ կտորներով կրծեն, տանեն, պոկեն։ Առաջի հերթին, ուրեմն, մենք պետք է միասնական լինենք։ Պետք է մեր երկրում ներքին քաղաքականությունն է ցավի, որ միասնական, չնայած միասնական չենք կարա լինի, բայց գոնե ասենք մենք հասկանանք մեր պետական շահը որն է։ Երբ որ մենք հասկացանք մեր պետական շահը որն է, նոր մնացած խնդիրները կլուծվեն։ Ինչ վերաբերում է ազգային ժողովի, որ մտահոգ չէ, բան, մտահոգություններ կան ու ամեն անգամ էլ քննարկումներ լինում են, քննարկում է թե որը որից հետո եւ հիմնականում խմբակցության նիստերում բոլոր հարցերը շոշափվում են, բոլոր հարցերին պետք է ընդհանուր ազգովի պատասխան տանք, այնպես չի, որ մենք մի մասը իշխանությունների վրա ենք գցում ամեն ինչը, պատերազմը պարտվեց, իշխանություններն են մեղավոր, մենք մեր ժողովուրդը մեղավորություն չունի, որ 5-րդ շարասյունը մցրե երկիր, ու այս 5-րդ շարասյունը կրծում է ներսից երկիրը, սրա համար էլ պետք է մենք կարողանանք պայքարել, սրա որպես այդ 5-րդ շարասյունը չկարողանա ոչ մի բան անել երկրում, եթե երկրին մի դժբախտություն է պատահում, իրանք ուրախանում են, սկսում են հրճվալ, տեսակ ինչ եղավ, այտենց չի։ Իսկ առհասարակ խմբակցությունը նման մտադրություն ունի, նման օրինակ նույն պայմանագրերի վերանայման եւ այլն խորհրդարանում։ Ուրեմն շատ հարցեր աշուշափում ենտեղ, շատ հարցերի շուրջ, ու նաեւ իմի այդ որ ասում ենք, պետք է վերանայենք վեկտորի փոփոխություն, բան, դա այնքան հեշտ չի, որ ասենք մի անգամից վերցրեցինք այս վեկտորը, փոխեցինք, ասենք մենք գնացինք այս, չէ, մենք չենք ուզում երկիրը կործանվի։ Այդ կարմիր գիծը, որ ասում եք, այդ 29,800 քառակուսի մետրը Հայաստանում կարմիր գիծ է։ Եվ պետք է աշխատենք, որ այդ կարմիր գիծը չանցնեն։ Իսկ դրա համար մեր քայլերը պետք է լինեն կշռադատված։ Ամեն ինչը պետք է 10 անգամ չափվի, նոր մի անգամ կդրվի։ Յուրաքանչյուր քայլ կատարելուց։ Ալիևը ասում է, եթե ուզում եք այդ տարածքում հանգիստ ապրեք, ապա սահմանազատում, խաղաղության պայմանագիր, դրանք պետք է լինեն իմ պայմաններով։ Դե Ալիևը, որ ասում է, իրան թվում է ինքը ախտել է, ամեն ինչ իրան կարելի է, բայց Ալիևը մոռացել է, որ առաջի պատերազմի ժամանակ իրանք մտել էին, ծակերը չէին հելնում, ու այնքան խափեցին մեզ, այտենց մնաց, սկսեցին զինվել, զինվել, իսկ մենք ասում էինք, մենք տարածաշրջանի ուժեղ բանակն ենք, ես կարանք անանենք, ու շատ բաներ էինք խոսում, որ իրանք չէին էլ արձագանքում մեր ասածներին, ոչ մի բան չէին խոսում, ինքը իրանք լուր զինվում էին, իսկ հիմի մենք պետք է նույնը կատարենք մենք, գոնե սովորենք իրանցից, շատ չխոսանք, ու Ալիևի մեկնաբանությունները մենք ենք անում հիմնականում, բաներ կա, որ մեր լրատվամիջոցները Ալիևին նաև հուշում են հաջորդ քայլը, ինքը ինչ խոսա, ինչ ասի, մեր թույլ տեղերը իրանք լուսաբանում են, ամեն ինչ անում են, որպեսզի հենց էդ ես համարում եմ 5-րդ շարասյուն, որը Ալիևին է առավոտի ծիրիկում գովաբանում, Ալիևն էս ասեց, Ալիևն ասեց, որ Հայաստանը ես պետք է լինի, ինքը հաղթող պետություն է, ինքը ուզում է թելադրի, իսկ մենք էլ հիմի այն վիճակը չի մեր մոտ, որ ասենք կարողանանք խնդիր լուծենք, օրինակ ասենք միջանցքը բացենք մենք ինքներս, չունենք մենք այդ կարողություն ու այդ հնարավորությունները հիմի, դրա համար երբ որ ասում ենք որոշ տեղեր էլ Ալիևին ինչի ճակատարցեցիք, տեսակ իշխանությունները ճակատարցեց Ալիևին, ու նմանատիպ սկսում են մեկը մյուսի հետ բաները, կայքերը գրել, տեսակ, որ Ալիևը էսենց բան ասեց, Նիկոլ Փաշինյանը չարձագանքեց, ընդհակառակ պետք է առհամարենք բաբշե, պետք է առհամարվի Ալիևը մեր լրատվամիջոցների կողմից,
vor nera tvanmichosna Aliyevi vorevi mi asatsin arzaganker kam vatban asel. Voch, entakarak, inch asuma, irank este perumen mer yergrini nermutsumen esteg u vakhi mknolort en arachatsnum. Inch e yeghe ambogh azgovi ke kangnenk voti Sardarabad kes sarkenk srans galkhin. Enes che vor thog irank etkan shat churakanan irents hajoghutyunerov, menk el mer anhajoghutyunerov shat takhrenk u bana. Amen inch e Nardvani numana, el nelerka, ish nelerka. Tramar mejorte, pentru mi asta ca nerni, ușat ce lăsi, es ingerul șarasian media taștin. Am mentec lăsfațe, n-am menurec. Cica vor, asta e mer, heci este și anul tunerii, la ban ce n-are. Voci mi ban ce n-are, la ban. Ce lăsi vor mi ancam, cam ce cartă țin, mi te, vor Իշխանությունները ես արեցին, իշխանությունները ես լավ բաներ նարվեց, ես արեց, մեր արտաքին քաղաքականությունը արդեն նորմալ ճանապարհով գնում է, էլի փնովում ենք, ասում գնում ես Եվրոպա հաջողություններ ես ունենում, գնում ես Ամերիկա հաջողություններ ես ունենում, գնում ես Ռուսաստան անհաջողություններ ես ունենում, ոչ մի բան, բանի մասին մի հատ լավ բան չլսեցինք, չկարդացինք. Առավոտից իրիկուն թունավորում են ամբողջ ժողովրդին։ Թող իրապես Հայաստանի համար անկախ իշխանությունից լավ լինի, այդ վստահաբար նկատելի կլինի, որքան էլ ինչ-ինչ խմբեր հետապնդելով տարբեր նպատակներ փորձեն այն ներկայացնել վատ լույսի ներքով։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Ես եմ շնորհակալ։ Արգելի հեռուստադիտողներ, տաղավարում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանն էր։ Շարունակեք հետևել Առաջինի աշխատանքին։